Եվ տեսնենք ինչպիսի փոփոխություններ է սպասվում, ովքեր ծնվել են աղեղնավոր համաստեղության ներքո։ Նոյեմբեր ամիս էներգիաները, անձնական, գործնական աղեղնավորների, ֆինանսները, առողջական, իտոգում ինչ կստանաք և խորհուրդ սիրելի աղեղնավորներին։ 1, 2, 3 հատ մեծ արկան ունեք, ինչ ցանեք, այն էլ կհնձեք, բնական է։ Ես տեսնում եմ այստեղ անընդհատ ինչ որ ճանապարհների հետ է կապված լինելու և գլխի մեջ, և, հա, ուրեմն միգուցե հին աշխատանք թողեք, վստահ չլինեք, որ դա աշխատող է ձեզ համար նորը, հա, բայց վստահ չլինելով ամեն ինչ, ինչ կապված է ձեր անցյալը, թողնեք և առաջ շարժվեք։ Դա ինչ որ մեկի օգնությամբ կարող է լինել, ինչ որ մեկի խորհուրդով կարող է լինել, նաև հնարավոր է աշխատանքը թողեք, տեղափոխվեք այլ երկիր, այնտեղ փորձեք աշխատեք։ Անձնականում բավականին սպասվում է ժոստկի բաժանում։ Տեսնում եք, մանթրաշ այստեղ կարող է լինել և բավականին մեծ խոչընդոտներ, ովքեր համաձայն չեն ձեր հետ։ Նայեք, այստեղ կախված է, թե դուք ինչ եք արել, եթե լավն եք արել, այստեղ կարող եք խոսել իրենց լեզվով, ժոստկի դուք լինեք այդպես իրենց հետ, իսկ եթե դուք ինչ որ հարցում սխալ եք եղել, ռազմավարությունը սխալ եք վարել, կարող է նույն ձևով ձեր հետ վարվեն և մի զարմացեք։ Գործնականում այստեղ հնարավոր կլինի միգուցե ինչ որ նոր բաներ սովորեք, բայց այստեղ պետք է ուշադիր լինեք, խալտուրա չանեք, դուք պետք է իրականությանը տիրապետեք օտի դո 100%։ Իսկ եթե ոչ, այստեղ կարող է ով ինչ ցանում է աշխատանքում, հենց այն էլ, տեսնում եք, հավաքի։ Դրա համար պետք է ձեր խոսքը լինի բավականին, հա, ոգևորող, մարդկանց տեղ հասնի, դուք պետք է սովորեք, իմանաք, տիրապետեք 100%, որպեսզի մարդկանց ձեր հետևից տանեք։ Мастер на все руки, սենց են ասում։ Գործնականում այստեղ ինչ որ փաստաթղթային, դատական, չի բացառում որոշ մարդկանց հետ, հա, ֆինանսների հետ կապված, ավելի շատ դուրս կտաք, քան ուրեմն կգա, բայց որոշ մարդկանց մոտ էլ հնարավոր է ցանկանաք օրինական ինչ որ փաստաթղթեր դասավորել, օրինական աշխատել և այլը, չի բացառվում։ Այսինքն, գալիս է ժամանակ, ով ինչ ցանում են էլ հնձում է։ Եթե օրինական աշխատեք, խնդրեմ, կարող դուք պաշտպանեք ձեզ, ձեր Սատուրնը ուժեղացնելով, պաշտպանելով ձեզ։ Առողջության հետ կապված այստեղ հնարավոր է ոտքի ծնկի և ձեռքի հետ կարող է, և գոտկատեղին, մեջքի հետ կապված, զգուշ եղեք, իտոգում ինչ կստանաք։ Կլինեն մարդիկ, ովքեր կօգնեն ձեզ, հնարավոր է նաև, հա, ձեզ ինչ որտեղ